Շնորհակալություն, հարգարժան պարոն Ռուբինյան, հարգելի գործընկերներ։ Ես ուզում եմ ֆիքսել ուղղակի Հայաստանի քաղաքական դաշտում քննադատում են պարոն Ռուբինյանին Հայաստան դաշինքի պատգամավորները, որ ասում են ընտրակաշառք բաժանողները դատվելու են, բայց ընտրակաշառքի մասին ոչ մի խոսք, որտեվ իրանց քաղաքական ուժը, իրանց քաղաքական թիմի լիդերը որպես այդպիսին ընտրակաշառքի ծնունդ է։ Չլիներ ընտրակաշառքը, չէր լինի իրանց քաղաքական թիմի լիդերը որպես քաղաքական գործիք տարբեր մարդկանց ձեռքերում։ Էլ չհիշացնեմ ձեր Վաղարշապատի ընտրությունները, որտեղ ձեր ակտիվիստները մարդկանց վրա կներեք արտահայտության համար, հարգելի քաղաքացիներ, ովքեր մեզ դիտում են, բայց այդ ձայնագրությունները կան, ձեր Հայաստան դաշինքի հետ քոչարյանական խաժամուժը ասում էր մարդկանց վրա քֆուր կդնեք, որ գնան մեզ ընտրեն։ Հիմա մարդիկ էլ ըստ երևույթին ձեր քֆուրին կներեք էլի արտահայտությանս համար, ձեր քֆուրին քֆուրով պատասխանեցին ու ձեզ ցույց տվեցին ձեր տեղը, որտեվ Հայաստանի Հանրապետության վրա քֆուր դնողը դեռ Հայաստանի Հանրապետության քաղաքացու վրա քֆուր դնողը դեռ չի ծնվել, եթե հանկարծ ծնվել էլ է, դրանից չի խերվել։ Հարգելի Հայաստան դաշինք, հարգելի Ռոբերտ Քոչարյան եւ նրա թիմ որպես այդպիսին։ Բայց ինչևէ, այստեղից խոսում են, ասում են խաղաղ ցուցարարների վրա ոստիկանությունը բռնություն է կիրառել։ Որ խաղաղ ցուցարարներ։ Ու միաժամանակ նախադասության մեջ օգտագործում են 18 արդարներ բառակապակցությունը։ Ուրեմն այդ արդար կոչվածներից մեկը ենթադրաբար են գարգրկողին նկատի ունեն։ Եկել է ոստիկանների առաջ կանգնել է, ասել է՝ տղերք, ձեր կասկեկը հանեք, ձեզ ոչինչ չի լինելու։ Ասելուց 10 րոպե հետո կամ 20 րոպե հետո իր հետի խաժամուժը սկսել է փողոցի բորձուրները ջարդել ու շպրտել ոստիկանների գլուխներին, ովքեր որ այդ կասկեկը հանել էին, հավատալով այդ գարգրկողին, ով որ հոգևորականի հագուստ էր կրում։ Ու ասում է խաղաղ ցուցարարների վրա ոստիկանությունը հատուկ միջոց է կիրառել, ինչի ոստիկանությանը դրա համար չեք պատժում։ Կամ ասում է կոռուպցիայի ընկալման համաթիվը բարձրացել է կամ հետընթաց է գնաց։ Բա տրամաբանական է։ Բա Գյումրիում տարակին ում ո քաղաքապետ սարքեցիք։ Գյումրիում տարել քաղաքապետ եք սարքել մի մարդու, ժողովուրդ ջան, ով որ հեռախոսի զապիսով էլի ձայնագրված է, էլի բանը կա, մարդը ասում է, այդ 2000 դոլար էր, ինչքան էր այդ փողը, չեմ էլ հիշում արդեն, իրանք էլ են երևի խառնվել այդ թվերի մեջ, այդ կաշառքը, հա, 4000 դոլարը վերու։ Հա, 4 միլիոնը վերու, ըհը։ Դե բա բնական է, բա մարդը դա տենում է, բայց ես թվում է կոռուպցիայի ընկալման համաթիվը տենց այդ ամեն ինչից բան չի լինում։ Համայնքապետերից Հայաստանի Հանրապետության երկրորդ քաղաքը դրա վրա ազդեցություն չի ունենում։ Հազար ներողություն։ Կամ բանը, ասում է, Արթուր Սարգսյանը, ոնց եք նայելու աչքերի մեջ, որ բանը, աստղիկները ուր են, աստղիկները ուր են։ Ժողովուրդ ջան, եթե այդ աստղիկները չկան, ավելի վատ ձեր համար, ուրեմն դուք փուչիկ եք։ Չէ, փուչիկ եք, խեք փուչիկ, որտեվ ասենք այդ ձայնագրությունը հոգա ոչ մեկ մինչև հիմա չի վիճարկում այդ ձայնագրությունը, որ Արթուր Սարգսյանը ձայնագրության մեջ մանրամասն ներկայացնում է այն աստղիկները, որոնք որ պետք է նետվեն գազելի մեջից մեքենաների տակ, ու նաև նկարագրում է դրա տեխնիկական բնութագիրը, որ ինքը ոչ թե ակը ծակում է, այլ ակը ճղում է։ Ես հստակ ասում եմ, եթե ակը ճղող բաներ են շպրտվում փողոցներում, դա հանգեցնելու է վթարների, որոնք կարան ունենան ընդհուպ մինչև ողբերգական ելք։ Հիմա եթե այդ խոսակցությունը ունեցել են, այդ պլանները կազմել են, բայց բուն աստղիկները լավ են թաքցրել ու հիմա քննչական մարմինները չեն կարողանում գտնեն, կներեք, ես այդտեղ ասելու բան չունեմ։ Okay, շատ լավ, չկան այդ աստղիկները, չեն գտնում այդ աստղիկները, բայց դրանից ձեր խոսակցության էությունը չի փոխվում։ Ոնց որ հիմա երկու հոգի խոսեն, ասեն, ընկեր, արի բանը, տենց 10 կիլո տռածիլով մի հատ բոմբ սարքենք, տանենք ազգային ժողով, գցենք ազգային ժողովը տրաքացնենք։ Տենց պայմանավորվածության գան, հետո ձերբակալ են այս մարդկանց տերորիզմի մեղադրանքով, ասեն, բա ուր է բոմբը, բոմբը չկա, չկա բոմբը։ Ասենք աբսուրդ է, էլի, ժողովուրդ ջան, երիքա մարդկանց բանականությունը այդ աստիճանի վիրավորեք, առհասարակ։ Էլ մեծ հաշվով էլ ասելու բան էլ չկա, բայց չգիտեմ, մեկ-մեկ էս դատարկ տեսարանը տենալով տխրում եմ, որ արդեն մի ամսից ընդամենը Հայաստան դաշինքը էլ խորհրդարանում չի լինելու, այս գեղեցիկ դատարկ տեսարանը էլ չենք տեսնելու։ Ինչևէ, ամեն դեպքում նորից շնորհակալություն համապատասխան քանակի ձայներ փոշիացնելու համար, ես կարծում եմ դա շատ կարևոր է, բայց պարոն Ռուբինյանի ասածը շարունակելով, ոչ այդքան հարգելի ընտրակաշառատուներ կամ նույն ինքը ընտրական տասովշիկներ, որտեղ էլ լինեք, ինչպես էլ լինեք, ինչ էլ որ ձեզ խոստացած լինեն, ինչ փաստաբան էլ ձեր խոստացած լինեն, ինչ փողեր էլ ձեզ խոստացած լինեն, մեկը բռնվելու եք, ընկնելու եք բանտի ծակերը, ձեզ բռնելու են ու ձեզ գցելու են բանտի ծակերը, Բոլոր այն մարդիկ, ովքեր նույնիսկ, չգիտեմ, ձեր մտերիմներից, հարազատներից, ում որ կներգրավեք այդ կեղտոտ ու զզվելի հակապետական ընտրակաշառք բաժանելու տասովկայի մեջ, բոլորը բռնվելու են։ Կներգրավեք ձեր կանանց, նրանք էլ են բռնվելու, կներգրավեք ձեր այլ հարազատներին, բարեկամներին, նրանք էլ են բռնվելու։ Ում ներգրավեք, նրանք բոլորը բռնվելու են, ձեզ ոչ մեկ չի փրկելու։ Ոչ մեկ, բացարձակապես ձեզ չի փրկելու։ Նույնիսկ Կալուգա քաղաքի հարկայինի պետի տեղակալը չի փրկելու։ Ընդհանրապես ոչ մեկ ձեզ չի փրկելու։ Կարող է մի երկու անգամ ձևական ակցիա անեն, բայց հավես էլ չեն անելու։ Սենց էս հիմա ոնց է այս ներկայիս ընդդիմությունը գալի մեկու մեջ ամբիոնից ելույթ բան ա ունենում, տենց ինչ որ իրանց թիմակից բանտարկյալների անունն ա տալի, հա, այդ երկու բանը կանեն, մի երկու ելույթ կունեն, բայց ուրիշ ոչ մի բան չի լինելու։ Գնալու եք 5-ից 7 տարի փդելու եք բանտում։ Ուրիշ բան ձեր հետ տեղի չի ունենալու ու ոչ մեկ ձեզ տեր չի կանգնելու։ Դուք գնալու եք ու կորեք։ Ու սիրելի քաղաքացիներ, եթե ձեզ առաջարկում են ընտրակաշառք, խնդրում եմ, իմացած եղեք, որ ձեզ ոչ թե ընտրակաշառք են առաջարկում, այլ առաջարկում են բանտի պուտյովկա։ Ընտրակաշառքը վերցնելով դուք կատարում եք քրեական հանցագործություն։ Քրեական հանցագործություն ու ձեզ էլ են բռնելու։ Դա շատ վատ է, շատ վատ կլինի ձեր ապագայի համար, բայց այնուամենայնիվ այդ է իրողությունը, դա քրեական օրենք է։ Չի կարելի վերցնել ընտրակաշառք։ Եթե վերցնեք, դուք էլ եք տարիներ անցկացնելու բանտի հետևում։ Մի հատ պատկերացրեք, այդ ինչքան փող արժի վերցնել, որ դրա համար գնալ 5-7 տարի նստել բանտում։ Ես կարծում եմ չկա տենց փող, որի համար արժի կյանքից 5-7 տարի զոհաբերել։ Այնպես որ լավ մտածեք, իսկ ընտրատասովշիկներն ու մնացածը թող իրանք իրանց հարց տան։ Ինչի իրանց շեֆերը, իրանց շեֆերի որդիները, իրանց շեֆերի եղբայրների որդիները անձամբ ընտրակաշառք չեն բաժանում, այլ այդ պատվաբեր գործը վստահում են հենց ընտրատասովշիկներին։ Մի պարզ պատճառը, որտեվ նրանք չեն ուզում նստեն, որտեվ նրանք լավ գիտեն, ով այդ գործը անի, նստելու է։ Այնպես որ, ինչ ասեմ, եթե արդեն իսկ ներքաշված եք դրա մեջ, ապա հիմիկվանից ձեր բանտի պարագաները կապեք, եթե չէ, ավել լավ է չմտնեք այս գործի մեջ։ Բարին ընդ ձեզ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։